Narev tesirili hayrına gitsiner. Nor darin arteniz kısav. Bu sanvor. Hayaskin hamar. Pareperla. Voroş. Hırtin harcere. Aski oktin. Ludvin. Եվ ավելի զուջումներ չլան։ Հայրենադիրության վերապերյալ չէ այսօրվա նյութը, այն կբադասխանե ման հարցումներուն, որ եղած են իմ փանաստեղության վրա հիմնված, Երկ պատրաստված է, որ շատերդ լսեցիք և գոչվի մայրս։ Ուրեմն, մորս Փանաստեղծության վերապերյալ և ընդհանուր իմ Փանաստեղծական մարզի մեջ ունեցած գործունեության վերապերյալ պիտի խոսեմ և պատասխանեմ ձեր հարցումներին։ Սկսենք Առաջին հարցում են, հարկերի բժիշկ, մեզ համար թուք բացահայտեք նոր իրականություն, ձեր փանաստեղծական երգերով, Շիրազին մեծապես փառք բերեցին 150 փանաստեղծությունները, որոնք երգվեցին. Մենք ձեզ որպես գրող ճանաչեցինք ձեր երգերով։ Ուզանք դարձյալ նոր գործեր ներկայացնեք երգի ձևով։ Հարցադրում մնողը հասկացվի, որ զարգացած քաղաքանության մարզի մեջ դեղյակ ճաշակ ունեցող անձ է։ Եվ գարցնե թե հաջորդապար իմ փանաստեղծություններս երկիպիտ վերածվին, այո, հավանապար աստարի երկու կամ երեք նոր երկեր հորինվույին իմ փանաստեղծության խոսքերու վրա, քանի որ հանրությունը լավ ընդունեցավ, ուրեմն, Արիթի գստեղծեմ, որ միս փանաստեղծություններու արդ դեղեգանան և եղանակ հորիմնի և ժողովուրդը ընպոշնե աս թժվար շրջանի մեջ։ Հայացքը նման շրջան բետ չէ ունենա։ Հայացքը պետք է լա բարեկեցիկ, զարգացած, մշակույթը հարկող, ստեղծագործ և նյութաբեզ աբահով բարոյական կյանք ապրող և սահմանները աբահով պաշտպանված որ չունինք մայրիսի նման բանաստեղծություններն ու երգերն են որ Հանրության, որոնք խիղճը մաքուր է և բարի են ընդհանրապես բարգեշտ, անոնց հոգեկան քահանայություն կպատճառի։ Ուրիշ հարցում կար, թե ինչու գրեցի մայրս կամ նման փանաստեղծությունները և երբ վնեի վեր կգրեմ փանաստեղծություն։ Ես նախաբացած եմ, որ ուսանած եմ Մուրադ Ռաֆայելյան վարժարանը, բարձրագույն գրթությունը ստացած անդեղ, հայկական, իտալական, ֆրանսական, անգլիական, և այդ շրջանին էր, որ գրադարանի մեջ ինչ-որ քրքեր գային, գրեթե մեծ մասամբ գարտացի,
Քրիչի սալսիջանապար սկսավ սրվիլ, փանասելությունները սկսա քրել աջ շրջանին 16-17 տարեկանին, բայց ցայդուն չէր, դբավորի չէր, քանի որ գգարտայի քրական ցոլքերը, որ Մխիթարյան վարդապետները գրադարադրեին հայ նշանավոր բանաստեղծներու արձակագիրներու վիբակիրներու որոշ փախտադություն որ գնեի դեսնայի որ աղբաման թապելիք է ուրեմն թապեցի աղբաման վերջը համալարը սրանքացի հրոն ավարդեցի աջերչանին ուսանողամիության քարտուղար էի արձակ քրություններս հարաջ դերթին գրգեի Փարիզ եւ նշանավոր հայանցիկ որ գուկային հրոն անոնց գուեկցեի ուրեմն բժշկություն ավարտել է յետքը որոշեցի մինչ այդ ամուսնացա Հռոմի մեջը բարսկահայ օրորդի հետ հայ տեղակորձի աղջիկը հատպես ճանցված էր որոշեցինք քալ Ամերիկա թեև ես չէի սիրել կուզեի միջին արևելք երթալ բայց քաղաքական վիճակը հաճաբալ լավ չէր ուրեմն Ամերիկա մասնակցությունը ներքին հիվանդության եւ սրտապանության քրիչս քեյ գնապարտ վերցնել եւ սկսել քրել որովհետեւ հոգեգամ վիճակս մետ գրածին մեծ հանդար չեր եւ հայկական միջավայրի մեջ է ավելի հրյա հիվանդանոցեր նախ ներքին հիվանդությունը ավարտեցի վերջը սրտաբանությունը եւ ոնտեղը դոնորենին օգնական վարձվեցա հրյական հիվանդանոցի մեջ վերջը Թենեսի համալսարանին հրավիրվեցա հոնքացի փորձեցի մի քանի փանասցեղություններ քրային անհաջող էին Ուրեմն մորցա մինչև որ եկա դեղափոխվեցանք Լոս Անջելես, որովհետև ծնողս լիբանանեն պատերազմի պատճառով դեղափոխած էին նախ Նյու Յորք, վերջը եկան Լոս Անջելես, իրենց միացանք հայկական շրջանի մեջ մտա եւ սկսա վերհիշել ինչ որ ադաղ ցավակածայի քրական համազգային ազգային բանչադրության վերաբերյալ եւ վերջի հրադեցինի մեջ ծրագիր կազմեցի հայոց ցեղասպանության վերաբերյալ շաբթական գրեթե 45 րոպե ատ նյութը գվերլուծեի որպեսի Հայաստանի արտակախտածները եւ դեվում վրա ապրող հայերը սկսին հայոց հարցերով զբաղին։ Վերջի եղավ երկրաշարժը, նախքան երկրաշարժը լալը արդեն սկսած էի մի քանի բանաստեղծություններ գրել։ Երբ կգրեի բանաստեղծությունը Ընդհանրապես Արավոդյան երկգազիլ բեի ականիմը Ռոբեներու ընթացքին գքրեի եւ վերջը երբ որ ինքնաշարժը գվարեի դունեն գերտայի թարմանադունու աթերավորության վրա գրեթե գեշամեր ներշնչում գուկար ինքնաշարժը գեցնեի եւ քրիգ առնեի Կամ նույնիսկ վարա ժամանակս քրի գառնեի ես շամը գնստեի քրասենյակի մեջ
որոշ ձևավորում գուդային եւ վերջացավ Փանաստեղծություններուս մեծ մասը այդպես կրած է։ Երբեք չեմ նստած, մտածած, արդու կամ գեսոր կամ իրգում, որ գուզեմ փանաստեղծություն կրել, չէ։ Ագնթարթի մեջ ներշնչում եկած է, ուր որ եմ ու մինչ գործերը թաթրի ցուցած եմ, քրի առած եմ և վերջնական գեշանվա մեջ ձև դված ու վերջին գերբարանքը առած է փանաստեղծությունը։ Նախքան դվիլ և հրադարակվիլը, որովհետև ես Լոս Անջելես ունեինք, նավարսարդ ամսագիրը, քրական մշակութային ամսագիրը, որուն խմբագիր ներ Արմեն Դոնոյանը, ես հալ խմբագրական գազմի մեջ էի, ուրեմն իրեն գանցնեի, գնայեր, երբ եմ գարցնեն գսի ասպարը փոխենք, ինչ կգարձեզ, երբ եմ գամացանիի, երբ եմ գսեի ոչ, ուրեմն գլխավոր հղգումը ադ բահին գլար, դասը դասնին գրոբ է, որ իրար ու հետ խոսեինք, վերջնական ձև գուտանք և վերջը գրադրադեինք, կան նոր օրի մեջ եղած է, նոր գյանք կար հադորի մեջ և նավասարդ ամսակրի մեջ։ Ուրեմն 87-ին սկսյալ, սկսած եմ բանաստեղծություններ կրել, մեծ թիվով չէ, բայց երբ որ գքրեի, ձևավորում այդպես կնեի, որ փարերը ընդրված լան, իմաստը հստակ լա, սկացական լա, դպավորիչ լա և գեղեցիկ կերպարանք ունենա։ Փանաստեղծության նպատակը այդ է, ընդրել հարմար փարեր, որ իմաստալից լան և քաղապարը հստակորեն գամսկացումը հստակորեն արդահայտ է և թիմացին, որ գարտա դպավորվի, հուզվի, այդ է, այսինքն փարերու շարանը գեղեցկորեն ներկայացնես և ընդհանուր գեղեցիկ կերպարանք առնեք կրությունը։ Այսինքն վարդի փունչը լա, որ թե քույնով դոբավոր է և թե փուրմունքով։ Սկզբունքս այդ եղած է։ Չեմ ուզած հասարակ կրություններ ունեն և խիստորեն կնդադած եմ անոնք, որ փանաստեղծություն կգրեն, որում մեջը ոչ արվեստ կա, ոչ ալ ոչ, ոչ ալ իմաստ և ոչ ալ նորություն։ Ուրեմն նաց է կեղեց փանաստեղծությանս մասին, 1995-6-ին ետկը արդեն փանաստեղծություն չէի գրել, արձակ թրությունները գրգեի դեղույն թերթերում, որոնք ավելի քննադատական, քաղաքական, ազգային նյութեր կբարունակեին։ Հաջորդը, կցանկանային մայրս երկի ձեր մեկնաբանությունը հաղորդակից լինեմ գստը։ Մայրիս և միս բանաստեղծություններուս քրության առիթը մասնավոր չէ։ 1987-ին մինչև 95-ի շրջանին, երբ որ սկսեի գրել, նյութերս էին հայրենասիրական, ազգային, սիրային, մոր հանդեպ,
Plisopayagan yev anhadagan nerkin aşkari daknabi ardahaydu. Ason ken nüteres. Mayres vorovede poker darikin da er 14 tarigani vor Venedik vargetsin intzi. O 10 dariye aveli Ուրեմն Եվրոպայի մեջ, Իտալիայի մեջ աբրած եմ, անգետքը Ամերիկա։ Ուրեմն փոքր դարիքի դպավորությունները, որ գրած եմ մորս վարմունքի վերապերյան, իր դարած հոգածության և քուրքուրանքին, ատ իմ գյանքիս մասը կգազմե։ Ունի փանաստություններ, սան իմ գյանքիս մասը կգազմի։ Իրականությունեն փրծված էջեր են։ Մայրս կերտված իմ մեջ գա երեք ուղություն։ Խանդաղադանք, քուրքուրանք, հոգածություն, մորը գոմե իր զավգի վերապերյան, Զավգին երախտագիտական եւ ներքին ըսկացումները, որ ժամանակին չի արդահայտված, ատ փանացելության արդահայտված է։ Եվ մորը քաչալերանքը, որ հույս կներշնչի, լույս կտարածի, թեև ինքը ցավ կգրե եւ գուլա։ Մեծ մասամբ բոլոր մայրերը նման սկացումներ ունին։ Ինձ համար բոլոր անցիկ ներքցաբես փանաստեղծներ են։ Բայց ոմանք պետք եղած զարգացումը չունին, արդահայտելու ձևերը չեն գիտեր և իրենց մեջ պանաստեղծը գմերնի։ Շատ հազվագյուտ անցիկ են, որ իրենց մտածածը սկացածը գրնան քեղեցկորեն արդահայտել և կդառնան նշանավոր քրող կամ փանաստեղծներ։ Հաջորդ հարցումը. Քսե Թանգագին եղբար, մեծանուն հարց, շնորհավորողներ և գսպասենք ձեզ Գորիսում քրական երեգոյի ագալելով։ Սիրով Գորիսին ծանոթ եմ ես, ժամանակին գուզեի քնել Սերո Խանզադյանին բարձունքի վրա եղած տունը, բայց կարծեմ վերջը թանկարանի վերածեցին, ինչերին չծախեցին։ Ուրեմն Գորիսի քեղեցիկ վայր է և սիրով գայցել եմ, Եվ բետ եղած կազմագերբությունը գնենք, որպեսի հաջող քրական երեգոլը։ Հաջորդ հարցումը. Արդյոք նոր երկեր ձնեն 2024-ին և ինչ նյութի մասին։ Այո, Մարգարիտ Սարգսյանը արդեն սկսած է իր երաժշտական մուսաները իմի բերել և կարծեմ երկու երգի վրա աշխատի, մեկը քեզի գուկամ է, որը հայրենի սիրական է, իսկ երկրորդը երազը։ Երազը դպավորիչ գարձիկով քերթված է, ուր այլապանական գերբով վերցուցած եմ 4 եղանակները և 4 եղանակի համեմատ իմ ըսկացումներս արդահայտած։ Եվ վերջին դողլա խորդակված երազ։ Ուրեմն
Երազներս խորդակվեցան, որովհետև խաբեություններ ու հանդիպեցա։ Իրական կյանքի առնված։ Ուրեմն դարվա ընթացքին պիտի լսեք երկու կամ երեք նոր երգերու, և զանացան ելույթներ ունենանք, և պետք եղած նախաձեռնությունը գլա, որպեսի հաջողալի լա և ժողովուրդը ավելի ճիշտ մտավորականները ըմբոշնեն հայ երկն ու բանաստեղծությունը, ասպարակային արևմտահայերեն։ Քանի մտարի հետ կարևմտահայերեն, արևելահայերեն ադարբերությունը կվերանա, արդեն ինչպես ասացած եմ ուրիշ անգամ, մենք 8 ամիսի ավելի աշխատեցանք հայակետներով, որպեսի արևելահայերեն ու արևմտահայերենը կրապարի վրա հիմնված միավորենք, որ կգոչվի միասնական աշխարհապար քրական հայերեն։ Ուրեմն քանի մտարի հետ պիտի ունենանք բոլոր հայերու համար միասնական աշխարհապար քրական հայերեն, ուղղությունն էլ պիտի լինի քրափարի վրա նված դասական ուղղություն։ Հաջորդ հարցումը համարդայդությունը։ Մեզ համար թաքուն անխոսը անչափ սիրելի դարձած էր, հիմա եկավ լրացնելու մայրս գործը։ Կսե շատ ապրեք, երկար ապրեք, իշխան Հայաստան։ Հաջորդը կսե դիգին մը աղջիկը ստացավ կենդանի կատարեց ձեր կրած մայրս բանաստեղծությունը ծննդյան ծորը, մեծ նվեր էր, շնորհակալ եմ։ Ինձ համար մեծ ուրախություն է, որ քերթվածներս սկսած է արդեն ժողովրդեն սիրվի, ամենակարևոր հատը, և բանաստեղծության քիրք, որ ունիմ, կգոչվի վերաթարց, վերաթարց երկու մարզի մեջ, մեկը վերաթարց թեպի հայրենիք, հայրենասիրություն, միրջը վերաթարց էր թեպի հայկական քրականություն, հայ քրականություն։ Ուրեմն խորին, որ նախքան ամառը ավարտի, աշունը աշնան շրջանին վերարադարադենք, վերաթարց բանաստեղծության փունչը և ցեզի կներկայացնեմ։ 8-րդ հարցումին արդեն պատասխանեցի, գսե երբ վանից սկսակ կրել և ինչ արդյունքում, այսինքն ինչ էր թրթապատճառը։ Թրթապատճառը ան էր, որ փոքր դարիքեն ես արդեն ուղություն առած էի երկու, որ մեկը բժիշկ պիտի լինեմ և մյուսը հայակետ պիտի լինեմ։ Երբ որ Մուրադ Ռաֆայելյանի վարժարանի մեջ հայերեն լեզունը սկսավ մեջս ամպարվիլ, հեղինակներու գործերը սկսակարդավ, ինքնաբերաբար ես հարգուցեի ներշնչումով դպավորիչ և մնայուն բանաստեղծություն կրել։ Սկսմական շրջանին անհաջող էր, մինչև որ 1987-ի շրջանը։ Ուրեմն պիտի ավարտեմ ասելը, որ մարդս ուղեղով կապրի, ստամոքսը չէ, ոչ ալ պերան, ուղեղն է։ Ուղեղը պետք է զարկացնել, հղգել, միտքերը քեղեցկացնել, ձևավորել, խոսելու ոճավորում ունել, լեզուն, հայերեն լեզուն մաքուր պահել,
O dar darrere heru harnaran çigazmel hayerin lezva başarim meçe. Arhestagan hayeren armadov odar azantumov gam odar armadov hayeren azantumov paye parer gerdelen iskabez hantsakortsutyune yev khigaturum me hayeren lezvi. İm panasezutyunneruz, kırutyunneruz, hosaktutyan meç, yerpek odar parerum voç mi hada çek kıtner. Atkı nişanage vor, hayeren lezun, haçap haruste, vor tekidagan, ip teke harvestagan, yev arhestakidagan, Mıtkere gınaz hangi istoryen arda aydel hayerin paramıterkov. Baymana vor ad paramıterki zanotılas. Yete zanot kez sorvis. Hima menkt tabrosnerum meç Hayastani meç. Kavarnerum meç Hayastan mekergu tabrosasank. Gıdaradzen tutabastarner. Vorun nü գլխավոր ուրեմն նպատակը ան է որ սե հայոց լեզուն անաղարտ պահենք ուստի ազ խոսքերով գավորդեմ այսօրվա իմ ելույթս հաջորդապար կվերադառնանք մեր հայրենադիրության նյութի մասին ուրեմն Կարոզեցեք եւ կործադրեցեք ձեր ելույթներում ժամանակ, խոսակցության ժամանակ, քրելու ժամանակ հայոց լեզուն անաղարտ պահեք։ Ցտեսություն, կդեսնվինք հաջորդ օրը։